Մի օր ընկերուհիս Անին ինձ ասաց. գնանք Մարտիրոսարյանի տուն արվեստանոցը։ Ես այն ժամանակ չգիտեի, որ ընկերուհիս սիրահարված էր արվեստանոցի տնօրեն Շահեն Խաչատրյանին, եւ ավելի շատ նրան հետաքրքրում էր Շահենը։ Ամառային շոգ կիզիչ առավոտ էր։ Ինչպես երկու ամառային թիթեռնիկներ ներս մտանք Մարտիրոսարյանի տան շքամուտքից։ Դա մեծ լայնարձակ սրահ էր։ Ամբողջ պատերին արևով եւ լույսով հագեցված նկարներ։ Սրահի մի անկյունում կանգնած էր ճերմակահեր բարձրահասակ շքեղափայլ Մարտիրոսարյանը։ Ապշահար նկարներից բխող ջերմությունից ես մոտեցա նկարչին եւ ուրախության ճիչ արձակելով ասացի. Մարտիրոսարյան, որքան արև կա ձեր նկարներում, ամենուրեք արև, կենդանացնող արև, մայր չմտնող արև։ Խոսքս դեռ չէի ավարտել, երբ Մարտիրոսարյանն ինձ առավ իր թևերի մեջ, սեղմեց կրծքին եւ ասաց. իսկական արևն այսօր իմ թևերի մեջ է։ Ես սիրել եմ խենթերին։ Նրանք վարդի փնջի նման հոտավետ են։ Ես անverջ զգացել եմ նրանց բույրը։ Նրանց հետ չես ձանձրանում։ Նրանք անկեղծ են։ Մանկան նման միամիտ, ուժեղ, բայց երբեմն անօգնական մանկան պես։ Իմ սիրելի վրույր, ես այնքան էի ուզում քո վրձնի հարվածներից ստեղծված իմ դիմանկարը ունենալ, որ գտա քո հասցեն եւ բախեցի քո տան դուռը։ Դու երբ տեսար ինձ հարցրիր. Ինչ եք ցանկանում, օրիորդ։ Չեք կռահում, հարցրի ես։ Նա ինձ ներս հրավիրեց, նստեցրեց իր դիմաց, զննեց ոտքից գլուխ եւ ասաց. ձեր դիմանկարն եք ուզում։ Կնկարեմ մի պայմանով։ Եթե դու խմես սա, ու ինձ պարզեց մի բաժակ օղի։ Բայց ես կյանքում դեռ ոչ մի անգամ ալկոհոլ չեմ օգտագործել, ասացի նրան։ Եթե ուզում ես դիմանկարդ ունենալ, պետք է խմես։ Իմ ցանկությունն այնքան մեծ էր, որ կուլ տվեցի բաժակի պարունակությունը մի անգամից։ Վայրկյաններ անց ինձ համակեց այնպիսի տխրություն, որ սկսեցի հոնքուր լաց լինել։ Նա մոտեցավ իր ներկապնակին եւ արագությամբ վրձնահարվածներ տալով կտավին սկսեց իր գործը։ Ես մինչև այսօր հիշում եմ այդ հարվածների թփթփոցը կտավի վրա։ Ես լաց էի լինում, իսկ նա նկարում էր այնպիսի արագությամբ, որ կարծես ճեպընթաց գնացքից ուշացած ճամփորդ լիներ։ Որքան ժամանակ անցավ չեմ հիշում։ Երևի մի կես ժամ։ Այդ օրը ես հայտնաբերեցի ինձ համար անհայտ մի բան, որ ինձ չի կարելի խմել։ Երբ նկարը պատրաստ էր, նա ինձ ասաց. ահա թե ով ես դու։ Ես դժգոհ նայեցի դիմանկարից եւ ասացի. այդ դու ես, ոչ թե ես։ Քո նկարում ես չկամ։ Ինչու ինձ օղի խմեցրիր։ Ասա ինչու։ Այդ լիքը շրթունքներով, վշտից պատրված աչքերով անձը ես չեմ, դա դու ես։ Ջուլիետ, ասաց նա, ես նկարում եմ քո հոգու դեմքը, քո այն մյուս եսը, որին դու դեռ չես ճանաչում։ Ես դժգոհ վերցրի դիմանկարս, վճարեցի եւ շտապ վազեցի տուն։ Ինչպես այն ճամփորդը, որը վազում է ճեպընթաց գնացքի ետևից եւ տեղ չի հասնում։ Մայրս երբ տեսավ, ասաց. այս նկարիչը հանճարեղ խենթ է։ Սիրելի վրույր, այսօրվա քո աշխարհում, որտեղ որ դու ես, ասում եմ քեզ, ես հիմա հասկացել եմ, որ ես բոլորովին էլ ուրախ մեկը չեմ, ինչպիսին երևում եմ։ Իմ հոգում ապրում է մի այլ Ջուլիետ, մի մանուկ, որը երբեք չի մեծանում, երբեք սիրելի վարպետ, ներիր ինձ, դու իսկապես հանճարեղ նկարիչ ես։ Պարարվեստի դպրոցի վերջին դասարանում էի։ Երաժշտական կոմեդիայի թատրոնում ներկայացնում էին Բայադերը անվամբ մի ներկայացում։ Ես այդ ներկայացման մեջ պետք է օդապար տայի, գրկած ծառի հաստ բունը, եւ պարտայի ճյուղերի մեջ, շատ ճկուն էի։ Դպրոցն ինձ ուղարկել էր կոմեդիայի թատրոն այդ պատճառով։ Ես հագնում էի օձազգեստս եւ գալարվում ծառի ճյուղերի մեջ։ Այդքանն էր իմ դերը։
Մի օր դասարանցիներիցս մեկն ինձ հարցրեց. «Չես ուզում դերասանուհի դառնալ»։ «Ոչ», ասացի ես։ «Ինչու՞», հարցրեց նա։ «Որովհետև չեմ կարող կերպարանը փոխվել, ինչպես դուք։ Դա սարսափելի դժվար գործ է։ Ինչպես է, որ դուք այդքան կերպարանափոխությունից հետո մնում եք ձեր իսկական էության հետ»։ Նա ինձ ասաց. «Հենց դրանում է դերասանի տաղանդը»։ Ես ասացի. «Ես չեմ կարող կերպարանափոխվել։ Ես կգրեմ հոգու կերպարանափոխության մասին»։ Միթե առանց բեմի հնարավոր չէր ներթափանցել մարդկանց հոգուց ներս։ «Ուզում ես գրող դառնալ»։ հարցրեց նա ինձ։ «Այո», պատասխանեցի ես։ Այդ օրը ուղեղիս մեջ փայլատակեց մի միտք, մի որոշում։ Տուն վերադարձի ճանապարհին մտածում էի. այ թե պարծենկոտի մեկն եմ, ես ուր, գրելը ուր։ «Ոչինչ», ասացի ինքս ինձ, «անունս կփոխեմ, գրվածքներս կներկայացնեմ կեղծ անվամբ, ինձ ոչ ոք չի ճանաչի»։ Ձեռքս ընկավ մի ամսագիր, Բեյրութում տպագրվող Անդրանիկ Ծառուկյանի թերթը։ Առանց երկար բարակ մտածելու թերթին ուղարկեցի մի շարք գրվածքներ անի արմանցած կանոնով։ Ամիսներ անց, երբ Ծառուկյանը եկել էր Հայաստան, գրողների միությունում հարցրել էր իմ մասին։ «Այդ անիարմանը դու ես», ասաց նա ինձ։ «Ինչպես իմացաք», հարցրի ես։ «Քո ոճը քո դեմքն է», ասաց նա։ Հետագայում ես իմացա նրա մասին շատ բան։ Հասկացա, որ նա մեծություն է, հայրենասեր, նվիրվածի ժողովրդին։ Նա ինձ տվեց Բեյրութում լույս տեսնող բագին ամսագրի հասցեն և ասաց. «Ուղարկիր այնտեղ գրվածքներդ միայն թե քո անուն ազգանունով»։ Ես այդպես էլ արեցի։ Տպվեցին իմ գործերը բագինում։ Սակայն այսօր ոչ ամսագիրն ունեմ և ոչ էլ Անդրանիկ Ծառուկյանի թերթը, էությամբ անփույթ լինելով, փառասիրության նշույլ անգամ չկար իմ էության մեջ։ Միշտ անտեսել եմ մանրուքները։ Երաժշտական կոմեդիայի թատրոնում օցապար տվող օրիորդը Ջուլիետն առաջին անգամ սիրահարվեց։ Սեր։ Որքան տառապանք և երջանկություն կա քո մեջ։ Ես տանջվում էի այդ սիրուց, բայց գաղտնի պահում իմ սրտի խորքում։ Սակայն մի օր մտածեցի ու անցա գործողության։ Գրեցի մի թղթի վրա. «Ես ձեզ սիրում եմ։ Ասացեք, ինչպես վարվեմ այս սիրո հետ»։ Երկտողը բռանս մեջ թաքնվեցի թատրոնի երկրորդ հարկ տանող աստիճանների ներքևում։ Երևացն ասրահում։ Իմ տառապանքների դահիճը։ Ինչ գեղեցկություն։ Տղամարդու ինչ հիասքանչ կեցվածք։ Ինձ թվում էր, թե նա Ապոլոնից էլ հմայիչ է։ Վազեցի նրան ընդառաջ և պարզեցի նրան երկտողս։ Նա կարդաց և ժպտալով ինձ ասաց. «Ջուլիետ, դու դեռ երեխա ես, շատ սերեր կունենաս։ Մոռացիր այս մեկը»։ Այդ պահին լսեցի երկրորդ հարկից մի կնոջ ձայն, որ շտապ-կանչում էր նրան. «Կարպ, շտապիր, դերակատարությանդ ժամանակն է»։ Այդ ձայնը սթափեցրեց ինձ իմ երազներից։ Ահա թե ով է իմ դժբախտության պատճառը։ Այդ կինը, միայն այդ կինը։ Հետագայում իմացա, որ թատրոնի ամենատաղանդավոր դերասանուհի Սվետլաննա Գրիգորյանի ձայնն էր։ Իսկ ավելի ուշ ինձ հայտնի դարձավ, որ Կարպ Խաչվանքյանն ամուսնացած էր։ Ահա թե ուր էի ուզում դնել իմ սիրո սերմը։ Տեր Աստված։ Կյանքը մեր ողջ ապրած ժամանակաշրջանում մեզ դնում է տարօրինակ իրավիճակների մեջ, որպեսզի դանդաղորեն մենք հայտնաբերենք մեր թաքնված էությունը։ Ես մտքումս մեղադրեցի մորս, որ կարդացել էր Շեքսպիրի Ռոմեո և Ջուլիետը, և ինձ այդ անուն է տվել։ Ես որոշեցի ամեն ինչ անել, որպեսզի Ջուլիետի դժբախտ սիրո ճակատագիրը չունենամ։ Պարարվեստի դպրոցն ավարտելուց հետո անմիջապես ընդունվեցի Պետական համալսարանի ռոմանո-գերմանական լեզուների բաժինը։ Մոռացա Կարպ Խաչվանքյանին,
մոռացա պարարվեստի դպրոցը։ Ես այժմ ապրում եմ համալսարանի բեմում եւ երջանիկ է ինչպես առաջ։ Սակայն մի օր համալսարանում աշխատանքի ընդունվեց ուսանողներին բեմական արվեստ դասավանդող մի անձ։ Նա Ալբերտ Մկրտչյանն էր։ Բեմադրել էր «Ծառերը կանգնած են» մահանում ներկայացումը։ Ես այդ ամենի մասին իմացա հետագայում։ Սև գանգուր մազերով գեղեցիկ առնական երիտասարդ էր նա։ Մեր կուրսի բոլոր աղջիկները սիրահարված էին նրան, բայց չգիտեմ ինչու այդ բոլորի միջից նա ընտրեց ինձ։ Երևի նրա համար, որ պարել գիտեի։ Նա ինձ ուղեկցում էր մինչև մեր տուն եւ ամբողջ ճանապարհին խոսում թատրոնի մասին։ Սակայն մի օր ձեռքիցս բռնած ասաց. «Կգաս մեր տուն, քեզ ուզում եմ ծանոթացնել մորս հետ»։ Երևի լուրջ էր նրա մտադրությունը, չգիտեմ, մտածեցի ես։ Երբ պրոսպեկտի վրա գտնվող մի շենքի շքամուտքից ներս մտանք, բակում ես տեսա նրանց տունը։ Մայրը նստած էր պատշգամբում։ Բարևեցինք նրան, իսկ Ալբերտը շտապ ինձ տարավ իր սենյակը։ Հյուրասիրեց սուրճով եւ ասաց. «Մայրս չի հեռանում պատշգամբից։ Նա մնում է նստած իմ սենյակի պատուհանի տակ գտնվող աթոռին եւ սպասում իմ դուրս գալուն»։ «Տեսնում ես», ասաց Ալբերտը, «մայրս ինչպես է հսկում ինձ»։ Ես շատ ուշ հասկացա, որ նրա մայրը շատ լավ էր ճանաչում իր տղային եւ չէր ուզում, որ նա սխալ քայլեր անի։ Առաջին անգամ ես համբուրվեցի մի տղամարդու հետ, որը ռեժիսոր էր եւ դերասան։ Կերպարանափոխությունների հանճար։ Նա անհայտացավ իմ կյանքից, ինչպես որ հայտնվել էր։ Ու ես հիշեցի մորս խոսքերը, որ ամեն անգամ ժամադրության գնալիս ինձ զգուշացնում էր. «Մինչև ամուսնանալդ ոչ մի տղամարդու չհանձնվես, Ջուլիետ, զավակս», ասում էր նա, «սիրահարվելիս խելքդ չկորցնես, թե չէ դժբախտ կլինես»։ Ես նրա խոսքերը չէի մոռանում։ Երևի նա ճաշակել էր մի դժբախտ սեր, որի գաղտնիքն ինձ անհայտ էր։ Երրորդ կուրսում մեր մասնաճյուղը տեղափոխվեց Վալերի Բրյուսովի անվան ինստիտուտ։ Ամեն ինչ փոխվեց իմ կյանքում միանգամից։ Նոր միջավայր, նոր կյանք։